ուզում եմ դիմել մեր Բոսպիրկի բոլոր հայրենակիցներին եւ ուզում եմ նախ եւ առաջ շնորհակալություն հայտնել, որտեղ տարբեր տեղերից կապված լինելով նաեւ Սպյուրգի տարբեր եւ անհատների եւ գաղթօջախների, այսպես կոչված կամ երկրների հետ անընդհատ արձագանք եմ ստանում հսկայական անհանգստակության եւ պատրաստակամության աջակցության։ Բայց ես ուզում եմ դիմել ձեզ, որ իհարկե պարտադիր է, անհրաժեշտ է, որպեսզի շարունակեք ֆինանսական աջակցությունը եւ Հայաստան հիմնադրամի կողմից։ Իհարկե, եթե կարող եք նյութական աջակցություն ուղարկել, բայց նպատակահուված, եթե ուղարկում եք, ասենք, քնապարկեր զինվորների համար, դա ընդունելի է, կամ ասենք, խոսքը զենքի մասին։ Այնինչ պետությունը ուզում է։ Այնինչ որ բանակը ուզում է այսօր, այնինչ որ ուզում է այսօր առողջապահության նախարարությունը, որպեսզի վիրավորների ուժը, այնինչ որ բացարձակ անհրաժեշտ է այս պայքարի համար։ Միաժամանակ ձեզնից յուրաքանչյուր իր երկրում պետք է դառնա Հայաստանի դեսպանը, որպիսի ներկայացնի իր իսկ երկրի եւ ղեկավարություն եւ այն քաղաքական գործիչներին, որոնք կապված են ձեր համայնքի կամ առանձին բարեկամների հետ, իրական իրավիճակը, որտեւ կրկնում եմ, իներցիայով շատերի պատկերացման մեջ դա հին հայ, այսպես ասած, Արցախը ադրբեջանական հակամարտությունն է, որտեղ պետք է երկու կողմերին ասել են մի կրակեք եւ այլն։ Սա լրիվ սեպտեմբեր 27-ից հետո մենք լրիվ նոր փուլ ենք մտել մեր պատմության եւ այդ պատմության նոր փուլը պետք է բացատրենք եւ մեր բարեկամներին եւ նաեւ նրանց, որոնք ինչ-ինչ պատճառներով ավելի բարեկամական են Ադրբեջանի եւ ինչ-ինչ պատճառներով Թուրքիա հետ։ Չնայած թիվը այսօր շատ չի, բայց ես կարծում եմ մեր պարտականությունը եւ պաշտոնական դիվանագիտության եւ ոչ պաշտոնական եւ քաղաքացիական դիվանագիտության միջոցով, այսինքն մեր Սպյուրքի միջոցով այս բացատրությունները տանել, այնպես որ սпасել, որ վաղը պատերազմը վերջանալու է, ես չեմ տեսնում, բայց որպեսզի վաղը չէ մյուսօր այս պատերազմը ավարտվի, եւ իհարկե այդ պատերազմը ավարտվելու է հաղթական մեզ համար, որտեղ մենք 5 օր հետո ապացուցեցինք եւ ելի 5 օր հետո կապացուցենք, եւ 90-ականների սկզբին ենք ապացուցել, որ այս ժողովուրդը չի կարող պարտվել, ցավալի է լինելու, որտեղ ունենալու ենք զոհեր, որ արդեն ունենք, ցավալի է, բայց ուրիշ ճանապարհ չկա։